Ինչպես է դրա տեղամասում այս պահին ընտրությունները ընթանում, ինչ որ խախտումներ նկատել եք այս ընթացքում։ Ես Մարգարյան Բաթանյանն եմ, հանձնաժողովի նախագահ։ Այսօր ողջ օրվա ընթացքում ընտրությունները անցել են բնականոն հունով, ունեինք ընտրողների մեծ հոսք, լուրջ խախտումներ չեն արձանագրվել որպես այդպիսին։ Այժմ ընտրողների հոսքը փոքր-ինչ դադարել է։ Ընտրական պրոցեսը անցել է հարթ, հուսանք մինչև վերջ այդպես կանցնի։ Իսկ ընդհանուր նկատված խախտումներից մի քանիսը կարող եք առանձնացնել, որոնք Որպես այդպիսին ոչ վստահված անձինք, ոչ դիտորդները հանձնաժողովի մատյանում խախտում չեն արձանագրել, որպես այդպիսին։ Եղել են փոքր-ինչ դեպքեր, որ օրինակ բնակիչը քվեախցիկին մոտ մինչև քվեախցիկը հասնել, նա փորձել ծրարի մեջ դնել թերթիկը, մենք իրեն խնդրել ենք, որ մտնի խցիկի մեջ քվեարկի, եղել է դեպք, որ խցիկից դուրս գալուց նոր նա չի տեղադրել, նորից ուղղորդել են, գնացել է, ուղղել է։ Մեկ մի հատ դեպք է արձանագրվել, որ ընտրողներից մեկը հելավ քվեախցիկից դուրս, ասաց թերթիկներից մի հատը պակաս է, չեք տվել։ Ես ասացի բոլորը ներքին օրը կտանք ձեզ, հետո հետ գնաց որպեսզի ներքին, տեսա, որ իր ձեռքում է բոլոր օրինակները, ասաց կներեք, սխալվել էի, ընտրեց գնաց։ Իսկ մասնակցությունը ընդհանուր լավ է։ Իմ սպասվածից նույնիսկ ավելի, որտեղ ընտրողների թիվը 1619 է, արդեն մասնակցություն մոտ 1000-ի է հասնում։ Շատ լավ, շնորհակալ ենք շատ։ Շնորհակալ եմ ես, տեսություն։